5 ամիս առաջ անօրինական կերպով ազատվեցի աշխատանքից եւ այդ ժամանակ արդեն կարծես թե ստիպված պայքարի մեջ մտա նաեւ դատական համակարգի դեմ։ Եվ ինձ մարդիկ ասում էին, որ ես ոչինչի հասնել չեմ կարող, որովհետև երկիրս է անօրեն։ Իսկ ես ասում էի, որ բացի այդ ասում էին, որ իմ դեմ կանգնած է Մեծն Խաչատրյանը, Գուրգեն Խաչատրյանը, որի դեմ կոպիտ ասած խաղ չկա։ Իսկ ես ասում էի, որ օրենքի դեմ ոչ ոք ոչինչ անել չի կարող, չէ՞ որ օրենքով ես արդար էի։ Առաջին անարդարության հետ առաջին բախումը տեղի ունեցավ հենց առաջին ատյանում, երբ իմ դատը անօրինական կերպով խախտելով 82-րդ հոդվածը գցեցին Ալավերդի քաղաք։ Այն մեծ դժվարության գնով ես կարողացա վերականգնել արդարությունը եւ դատը տեղափոխվեց Վանաձոր։ Այնուհետև դիմեցի դատարան աշխատանքում վերականգնվելու համար եւ հայցս մերժվեց Նաիրա Ավետիսյանի կողմից։ Ես այնքան համոզված էի, որ հաղթելու եմ, որովհետև այնքան ակնառու, այնքան բացահայտ խախտումներ էին թույլ տրվել։ Ստացելով, որ դա առաջին ատյանի դատարան է եւ առաջին ատյանի դատարանում այնուամենայնիվ այնքան ուժ չունեմ, որ կարողանան դիմակայել քաղաքում այդքան բարձր դիրք ունեցող մարդուն, մտածեցի, որ վերաքննիչ քաղաքացիական դատարանը գոնե օբյեկտիվ կվերաբերվի։ Հիասթափությունը շատ խոր է, այն աստիճանի խոր, որ ես ատում եմ ինձ, որ այդ երկրի քաղաքացին եմ, մի երկրի, որում ընդհանրապես օրենք հասկացությունը մեռած է։ Ստացվեց, որ իր օրինականությամբ եւ իր արդարադատությամբ վերաքննիչ ատյանը բոլորովին չի տարբերվում առաջին ատյանից, մերժվել է դատը։ Ես պայքարում եմ դատական համակարգի, արդարադատության համակարգի դեմ։ Ես բաց դիմումներ եմ հղել, նույնիսկ բաց նամակով եմ հանդես եկել, նշելով առաջին ատյանի թերությունները։ Այժմ էլ պատրաստվում եմ պայքարել վերաքննիչ դատարանի օրինախախտման դեմ, պայքարելու եմ, քանի դեռ ուժ ունեմ։ Ես այլևս նահանջելու տեղ չունեմ, հետ դառնալու տեղ չունեմ, ես միայն առաջ եմ գնալու։